Բժշկագիտական վերլուծությունների, հետազոտությունների արդյունքում հայտնաբերել են, որ մինչև 100,000 տեսակի հիվանդություններ կա։ Որոշ աղբյուրների համաձայն 10,000 տեսակի հիվանդություններ, վարակիչ, փոխանցվող, ժառանգաբար անցնող, բժշկվող և անբուժելի հիվանդություններ։ Հիմա այդ թվերից որ մեկն էլ որ ճիշտ լինի, հսկայական քանակությամբ հիվանդությունների տեսակներ կան։ Հետաքրքիրը նրանում է, որ մարդը սահմանափակ թվով օրգաններ ունի, լավ այդքան հիվանդությունները որտեղից։ Աստված Ադամին ու Եվային հիվանդ ստեղծեց, կատարյալ են չէ ստեղծված, կատարյալ առողջություն ունեն, բայց հիվանդությունները որտեղից եկան։ Աշխարհը չի կարող դրա բացատրությունը տալ, ոչ գիտությունը, ոչ բժշկագիտությունը և որևէ այլ ասպար, այլ միայն Աստծո խոսքը։ Եվ այն ներկայացնում է հետևյալ կերպ. Ադամական մեղքը, նախնական մեղքը պատճառ դարձավ, որ մարդը իր մեջ աննազանդության պատճառով ընդունեց մեղավոր բնությունը, և այդ մեղքը սկսեց մարդու մարմինը քայքայել, որի արդյունքում նաև եկավ մահը։ Դարերի ընթացքում միշտ պայքարել են տարատեսակ հիվանդությունների դեմ։ Այսօր բժշկագիտության նվաճումների մասին չէ, որ պիտի խոսենք, ոչ էլ այս կամ այն հիվանդության բժշկության առաջարկած մեթոդների, բայց պիտի խոսենք, որ կա մեկ բժշկապետ, մեկը, որ կարող է բոլոր հիվանդությունները բժշկել, ուրեմն աստվածային բժշկությունների մասին պիտի խոսենք։ Ելիս 15:26 Ես եմ Տերը, որ քեզ կբժշկեմ։ Սաղմոս 103:3 Տերը կբժշկի քեզ բոլոր քու հիվանդություններից։ Տեր Հիսուս մարդացյալ Աստված իր երկրավոր կյանքի 3.5 տարիների հասարակական գործունեության ընթացքում բազմաթիվ ու բազմապիսի բժշկություններ արեց։ Մի կողմ եք թողում հրաշքները կատարված, միայն բժշկությունների մասին պիտի խոսենք։ Ավետարանները լեցուն են այդ ամենի վկայություններով։ Մատթեոս 8:16 Դիվահարներից հանեց չար ոգիները և բոլոր հիվանդներին բժշկեց։ Մատթեոս 12:15 Իր հետևից գնացող բոլոր ժողովրդին էլ բժշկեց։ Մատթեոս 14:14 Հիսուս շատ ժողովուրդ տեսնելով խղճաց նրանց վրա և հիվանդներին բժշկեց։ Հետաքրքիր մի սկզբունք տեսնում եք այստեղ։ Բացի այն, որ անհատ մարդկանց էր բժշկում, խմբերով մասաները գալիս էին և Հիսուս բոլորին էլ բժշկում էր։ Եկեք կարդանք նաև Մատթեոս 15:30-31 համարները։ Այնպես որ ժողովուրդը զարմացավ, տեսնելով, որ համրերը կխոսեին, հաշմանդամները կբժշկվեին, կաղերը կքայլեին, կույրերը կտեսնեին ու Իսրայելի Աստվածը կփառավորեին։ 30 համարը շատ ժողովուրդ իրեն կեկան, որոնք իրենց հետ ունեին կաղեր, կույրեր, համրեր, հաշմանդամներ և ուրիշ հիվանդություններ և ձգեցին զանոնք Հիսուսի ոտքը և նա բոլորին էլ բժշկեց։ Մատթեոս 21:14 Տաճարի մեջ կույրեր և կաղեր եկան իրեն և ինքը բժշկեց զանոնք։ Նաև կարդանք Մարկոս 6:55-56 համարները։ Եվ ազդին անդին վազեցին բոլոր շրջակայքը, սկսան մայիչներով հիվանդներ բերել, ուր որ կլսեին, թե հոն է։ Եվ ուր որ կմտներ գյուղերը կամ քաղաքները կամ ագարակները հրապարակների մեջ կդնեին հիվանդները և կաղաչեին իրեն, որ գոնե իր հանդերձի քղանցքին դպչեն, անոնք որ դպան բժշկվեցին։ Թիվ կա այդ բժշկություններին։ Թիվ չկա,
Եվ Հովհաննես առաքյալը ասում է, եթե Հիսուսի կատարած բոլոր հրաշքները, բժշկությունները գրվեին, աշխարհից գրքերը չպիտի բավարարեին այդ բոլորի մասին խոսելու համար։ Եվս 1-2 օրինակներ էլ մյուս ավետարաններից վերցնենք, քանի որ ավետարանները մեկը մյուսին լրացնում են։ Ղուկասու ավետանից կարդանք 6-րդ գլուխ 18-19 համարները։ Անոնք եկան անոր խոսքերը մտի կնելու եւ իրենց հիվանդություններին բժշկվելու եւ պիղծ ոգիներեն նեղություն կրողներն ալ եկան եւ բժշկվեցին։ Եվ բոլոր ժողովուրդը կուզեր իրեն դպչիլ, վասնզի զորություն կելներ իր մե եւ ամենքը կբժշկվեին։ Հերովդես արքային փարիսեցիական կազմը, մանավանդ քանապետները չարախոսել էին, ասելով, որ Հիսուս խռովարար մեկն է, որ ազգին մոլորեցնում է եւ նրա նպատակն է իշխանությունների դեմ ժողովրդին հանի, որպեսզի ինքը թագավոր հռչակվի։ Եվ Ղուկաս 13-ում կարդում ենք 31-32 համարները, փարիսեցիները եկան եւ ասեցին Հիսուսին. «Ելիր գնա այստեղից, Հերովդես ուզում է քեզ սպանի»։ Պատասխանեց Տեր Հիսուս. «Գնացեք այդ աղվեսին ասեք»։ Սա ամենաանարգալից խոսքն էր այդ ժամանակվա։ Մեկին եթե ուզում էին անարգեին, ասում էին աղվես։ Ասեք, ահա ես դևերը կհանեմ ու բժշկություններ կկատարեմ, որ նրանք էլ իմանան ում հետ գործ ունեն։ Հովանու 9:14-ում կարդում ենք. Հիսուս ի ծնե կույրի աչքերը բացեց եւ նշված է. շաբաթ օրով արավ այդ բանը։ Մի շարք տեղերում մշտապես նշվում է շաբաթ օրը, ինչու համար, որդին մարդո շաբաթի էլ տերն է, որտեվ այդ փարիսեցիները, դպիրները, քահանապետները ասում են շաբաթ օր է եւ իրավունք չունես բժշկություն անելու։ Օրենքի վախճանը Քրիստոս է ամեն հավատացողի փրկության համար։ Հիսուս օրենքի տակ մտավ, օրենքը ամբողջացրեց, որպեսզի օրենքը Քրիստոսին հետևողների վրա իշխանություն չունենա։ Շաբաթը Իսրայելի հետ Աստծո կատարած ուխտն էր, ովքեր որ օրենքի տակ են, նրանք պարտավորված են շաբաթը սուրբ պահելու համար։ Բայց մենք ազատագրված ենք այդ գերությունից։ Մենք շաբաթը երբևէ կիրակի չենք փոխել, ոչ էլ մեր նախնիները։ Կիրակի օրը Քրիստոսի հարության օրն է։ Մենք հավաքվում ենք, որպեսզի դավանենք եւ հռչակենք, որ մեր Տերը մեռելներից փառքով հարություն է առել, որ նրան հավատացողները թեև մեռնեն, պիտի ապրեն հավիտյանս հավիտենից։ Հիսուս կավը շինեց, դրեց կույրի աչքերին եւ բացվեցին այդ աչքերը։ Ուրեմն մենք ինչ ենք տեսնում, բազմաբնույթ բժշկությունների տեսակներ, չէ՞։ Հերվից, խոսքով, ձեռք դնելով, կավի միջոցով, այսինքն միջոցները շատ տարբեր են։ Հիսուս Աստված է եւ ինչպես կուզի, այնպես էլ կանի։ Միթե իր համար անիրագործելի, անկարելի մի բան կա, իհարկե որ ոչ։ Աստվածային բժշկության իշխանությունը Տեր Հիսուս տվեց նաև իր աշակերտներին։ Մատթեոս 10:1 Հիսուս իր մոտ կանչելով իր 12 աշակերտներին նրանց ինչ տվեց։ Իշխանություն, power, authority պիղծ ոգիների վրա, որպեսզի զանոք անեն եւ ամեն ցավ եւ ամեն հիվանդություն բժշկեն։ Աշակերտների միջոցով էլ Աստված շատ բժշկություններ կատարեց եւ շատ-շատերը բժշկվեցին հենց աշակերտների ձեռքով։ Դրանք էլ շատ բազմաթիվ էին, մի քանիսը կարող ենք նշել, իսկ աշակերտների կատարած բժշկությունների մասին որտեղ գտնենք, բացառապես Գործք առաքելոցի մեջ 5 գլուխ 12 համար։ Առաքյալների ձեռքով շատ նշաններ եւ հրաշքներ կլինեին։ Նաև կարդանք Գործք առաքելոց
5-րդ գլուխ 14-ից 16 համարները։ Տիրոջ հավատացողները ալ ավելի կշատանային այրեր եւ կանանց բազմությամբ։ Այնպես որ հիվանդները հրապարակները կհանեին եւ պատգարակներով ու մայիշներով կդնեին, որպեսի Պետրոսի անցնելու ատենը գոնե անոր շուքը անոնց մեկի վրա ընկներ։ Ով էր Պետրոս։ Մի ձկնորս էր։ Աստված կանչեց, տվեց այդ իշխանությունը, միայն շուքը ընկներ հիվանդների վրա եւ նրանք պիտի բժշկվեին։ Շրջակա քաղաքների բազմությունը Երուսաղեմ կժողվեր, հիվանդներ եւ պիղծ ոգիների նեղություն կրողները բերելով, որոնք ամենքն էլ կբժշկվեին։ Եթե ասում եք առաքյալներ, պիտի նկատի ունենանք նաեւ մյուս աշակերտները, նրանց միջոցով էլ տեղի ունեցան այդ ամեն բաները։ Առաքյալ ինչ է նշանակում։ Առաքված, ղերկված, բացի որ օրիջինալ 12-ը կային, Հիսուս նաև 70 ուներ եւ նաև իր համբարձման ժամանակ քանիսներ կային հավաքված 500 հոգի։ Գործք առաքելոց 8-րդ գլխում 6-7 համարներում գտնում ենք, որ Փիլիպոսը դիվարներից պիղծ ոգիներ էր հանում, շատ անդամալույցների եւ կաղերի էր բժշկում։ Գործք առաքելոց 9-րդ գլուխ 33-34։ Ենի անով անձին, որ 8 տարվա անդամալույց լինելու դատապարտված էր, պարկած էր, Պետրոս ասաց. Ենյա, Հիսուս Քրիստոս քեզ կբժշկե, ելիր ու քո անկողինը շտկե։ Մայջի մեջ գամված էր, խոսքով այդ ամենը տեղի ունեցավ։ Նաև 9-րդ գլուխ 36-40 համարները կրճատ ձեզ պատմեմ, դուք հետո կարդացեք, մեռած Տաբիթային, ով էր Տաբիթան, այդ ծեմնիկը, Պետրոսը հարություն տվեց։ Գործք առաքելոց 14-րդ գլուխ եւ 7 համար, Միքշել Պողոսից, չէ։ Լյուստրայի մեջ մորից կաղ ծնված եւ երբեք չքալած մարդուն Պողոսը ոտքի կանգնեցրեց։ Ուրիշ հրաշքների մասին չենք խոսում, միայն բժշկությունների մասին ենք խոսում։ Նաև 19-րդ գլուխ, Գործք 19-րդ գլուխ 11-12 համարները եւ Աստված նշանավոր հրաշքներ կներ Պողոսի ձեռքով։ Ինչ է նշանակում նշանավոր։ Այսինքն բոլորի կողմից արդեն իմացված։ Նման մի բան պահված չէր մնում, չէ։ Բերանից բերան հասնում էր, բոլորն էլ իմանում են։ Այնպես որ անոր մարմնեն թաշկինակներ եւ գոգնոցներ կտանեին հիվանդներուն եւ անոնք կբժշկվեին եւ չար ոգիները նրանցից կելներ։ Հիշեք այս բանը, պիտի անդրադառնանք։ Նրանից թաշկինակներ եւ գոգնոցներ էին տանում։ Ներկա դարում կա այդպիսի մեկը, որ նայս թաշկինակներ եւ գոգնոցներ տանեն եւ գցեն հիվանդների վրա ու բժշկվեն։ Եթե նման հավակնորդներ կան, խաբեբաներ են։ Գործք առաքելոց 28-9 համարները։ Պողոս բժշկեց Պողպիոսի հորը, որ թանչկով հիվանդացած էր։ Սա ինչ հիվանդություն է։ Դիզինտերիա, մահացու էր։ Եվ Պողոսը բժշկեց։ Նաև ուրիշ հիվանդների էլ մելիտե կղզում էր եղած ժամանակ։ Այսքանով բավարարվենք Տեր Հիսուսի կատարած բժշկությունները, առաքյալների կատարած բժշկությունները։ Տեր Հիսուսի գլխավոր առաքելությունը ո՞րն էր։ Հրաշքներ եւ բժշկություններ անելը բոլորովին։ Դրանք կողքից եկող բաներ էին, որպեսզի խոսքը հաստատվեր, անհրաժեշտ էին այդ բաները։ Հիսուս ասաց. երկնքի թագավորությունը մոտեցած է, ապա աշխարհեցեք։ Հետո իր կյանքը համայն մարդկության մեղքերի համար զոհեց, որպեսզի ով որ հավատա, նրանց մեղքերը սրբվեն եւ հավիտենական կյանք ունենան։ Առաքյալների առաքելությունը որն էր, բժշկություններ անելը, բոլորովին
Նրանք պիտի արքայության ավետարանը քարոզեին ամենուրեք։ Մատթեոս 28-րդ գլուխ եւ 19 համար։ Գնացեք, բոլոր ազգերին աշակերտեցեք, ովքեր որ հավատան, նաեւ նրանց մկրտեցեք։ Լավ, այդ դեպքում հետևյալ հարցումն է առաջանում, որ շատ բնական է կառաջանա հետևյալ հարցումը, որտեղ Մարկոսի ավետարանում կարդում ենք հետևյալը, կարդանք Մարկոս 16-րդ գլուխ 15-ից 20 համարները։ Տեր Հիսուս ասաց իր աշակերտներին. Գնացեք բոլոր աշխարհ եւ ավետանը քարոզեք բոլոր ստեղծվածներին։ Նա որ հավատա ու մկրտվի, անշուշտ որ մեկը հավատում է, նաեւ իր հասարակած վկայությունը որպես մկրտության արդյունք պիտի բերի, պիտի փրկվի եւ նա որ չհավատա, պիտի դատապարտվի։ Շատ պարզ է, այս տված պատգամը այսօր էլ վավերական է, ով որ հավատա, պիտի փրկվի, ով չի հավատում, նրան սպասում են դժոխքի կրակները։ Անոնք որ կհավատան, այս նշանները նրանց հետ պիտի երթան։ Իմ անունովս դևեր պիտի անեն, նոր լեզուներ պիտի խոսին, ձեռքերին օձեր պիտի բռնեն, եւ եթե մահարի դեղ խմեն, այսինքն մահ պատճառող դեղ, իրենց պիտի չվնասե, հիվանդների վրա ձեռք պիտի դնեն եւ նրանք պիտի առողջանան։ Արտերը անոնց հետ խոսել են ետքը, երկինք համբարձավ եւ Աստծո աջ կողմը նստավ։ Անոնք ելան եւ ամենտեղ կքարոզեին եւ Տերը անոնց գործակից էր եւ խոսքը կհաստատեր այն նշաններով, որոնք անոնց հետ կերթային։ Ամեն։ Հիմա գրված է ովքեր որ հավատան, այս նշանները նրանց հետ պիտի գնան։ Եվ այդ սկզբունքով այսօր շատեր վերցնում են, ասում են, դե գրված է, մենք էլ հավատում ենք, հետևաբար այս նշանները մեզ էլ է վերապահված, որ մենք էլ ունենանք, մենք էլ գործածենք, դիմում ենք բնագրին, հունարեն թարգմանությունը, հունարենից թարգմանությունը հետևյալն է, հավատալ, ովքեր որ կհավատան, հունարենում գրված է, Պիստիոսասի, որ նշանակում է հավատացել են, անցյալ կատարյալ ժամանակ, այսինքն նրանք ովքեր որ հավատացել են, այս նշանները նրանց հետ պիտի գնան, ովքեր են հավատացել, իր աշակերտներն էին հավատացել, այլ կերպ ասած, այս ամենը նրանց հետ պիտի գնար, եւ սա փաթեթով նրանց տրվեց, օձեր պիտի բռնեն եւ նրանց չպիտի խայթեն, ոչ թե որ ինչպես ոմանք իրենց այս վերցրած սկզբունքները արդարեցնում են, ասելով, որ դե սատանան գրված է, որ այդ առաջին մեծ օձը, հետևաբար եթե սատանայի պոչից բռնում ես, այսինքն իր դեմ պայքարում ես, ուրեմն օձ բռնել է, նշանակում սա։ Բոլորովին այդպես չէ, տարածիորեն օձ բռնել։ Եվ մենք Սուրբ գրքի մեջ այդ օրինակ ունենք, Պողոս առաքյալը, կարդանք Գործք առաքելոց 28-րդ գլուխ 3-ից 6 համարները։ Մելիտե կղզում է, երբ Պողոս շուտմը խռիվ ժողվեց, ցախը վերցրեց եւ կրակի վրա դրեց, տակությունից իժմը ելավ, թունավոր օձ է, չէ՞ իժը, անոր ձեռքը բռնեց, բնիկներն էլ երբ այդ գազանը տեսան, անոր ձեռքեն կախված, ինչպես կարող էր կախվել, նշանակում է կծեց, չէ՞, ասին, անշուշտ ասիկա մարդասպան մնե, որ թեպետ ծովեն ազատեցավ, բայց արդարությունը թող չտպավ, որ ապրի։ Իսկ անիկա գազանը կրակի մեջ թոթվեց, իրեն վնասը չեղավ, բնիկներն էլ սպասում են, որ անիկա ուռի կամ հանկարծակի մեռած ընկնի, բայց շատ սպասեցին եւ տեսան անոր վնասը չեղավ, կարծիքները փոխեցին ասելով Աստված մնե փոքրատառով։ Այսով էր որ օձ իրեն կծեց ու ոչ մի բան չեղավ, որովհետև Տերը տվել էր նրանց այս իշխանությունը։ Մինչև այսօր այդ օձ բռնելու փորձողները կան, բռնել են ու խայթվել են։ Միացյալ Նահանգներում
մի այսպիսի, չասենք եկեղեցի, ճակերտների մեջ ասենք եկեղեցի, նրանք խորապես համոզված էին, որ այս խոսքերը իրենց է վերաբերում, եւ եկեղեցում հավաքվում էին, արկղներով թունավոր օձեր են բերում, բացում, այդ մարդիկ մոտենում են, վերցնում են 3-4 հատ, բռնում են, իրենց ձեռքերի վրա խաղացնում են, եւ օձը իրենց չեր կծում։ Բայց սատանան կանի չէ այդպիսի բաներ, խաբեության հոգին որտեղ է։ Բայց միևնույնն է, ժամանակի ընթացքում ոմանք սկսեցին խայթվել, մեռան, վերջում էլ հովիվին կծեց, հովիվն էլ մեռավ, այդ եկեղեցի կոչվածը փակվեց ու վերջացավ։ Սատանայի գլուխն էլ ջախջախվեց։ Ահա այս նշված նշաններն են, որ կոչվում են առաքյալի նշաններ։ Եթե մեկը այս սկզբունքը չի հասկանում, երկու ոտքի վրա պիտի կաղի եւ իր հավատալիքների մեջ մշտապես կասկածներ պիտի ունենա։ Առաքյալի նշաններ, երկրորդ Կորինթացիս 12-րդ գլուխ 12 համար, հիրավի ձեր մեջ առաքյալի նշաններ գործվեցին, նշաններով, սքանչելիքներով եւ զորություններով։ Եթե ասում է առաքյալի նշաններ, սա նշանակում է յուրահատուկ էր այս բանը, ոմանց էր տրված, այդ ժամանակի համար անհրաժեշտություն էր։ Եվ ում է գրում Կորինթոսի եկեղեցուն, ամենախառնակ եկեղեցին էր, որտեղ շարժում էր գնում, որ իրենք էլ առաքյալների պարգևներ ունեն, եւ Պենտեկոստեի հրաշքը այն էր, որ առաքյալները խոսեցին եւ տարբեր երկրներից, եբրայերեն չիմացող մարդիկ, այնտեղ հայտնված ամեն մեկը, որտեղ որ ծնվել էին, իրենց իմացած լեզվով լսեցին ու ապաշխարեցին։ 3000 հոգի այդ օր ապաշխարեցին։ Աստված երբ որ մի բան անում է, անպայմանորեն շինության համար է այդ բանը։ Բայց Պենտեկոստեի այս հրաշքը Կորինթոսի եկեղեցում կեղծել էին, իբրև թե իրենք նոր լեզուներ են խոսում եւ առաքյալ ասում է. դուք օդի խոսացողներ եք, ձեր միտքը անպտուղ է եւ եթե ձեր մեջ մարդիկ մտնեն, չպիտի ասեն խելառած են սրանք։ Մեր օրերում էլ կան մարդիկ, ովքեր իրենց կոչում են առաքյալներ, ապոստոլ, այսինչը կամ այնինչը, մանավանդ Ռուսաստանում շատ այդպիսի տարածված մի բան կա, այդպիսիները խաբեբաներ են։ Նրանք առաքյալի պաշտոնը վերցրել են իրենց վրա, դա Տիրոջ կողմից նրանց տրված չէ։ Զգուշանանք այդպիսիներից։ Եթե մեկը այդպես էլ կոչվում է առաքյալ, այսինչ մարգարե, այսինչ հետ սկզբից իմացեք, որ դա խաբեություն է։ Այն ինչ որ առաքյալների ձեռքով տեղի ունեցան, հուդայիզմից քրիստոնեությանը անցման շրջանի նշաններ էին։ Transition from Judaism to Christianity անհրաժեշտ էին։ Քրիստոնեությունը պիտի հաստատվեր, քրիստոնեական եկեղեցիներ պիտի հաստատվեին, այս նշանները պիտի մարդկանց համոզեր, պիտի ապացուցվեր նրանց ճշմարիտ լինելը։ Եվ հաստատվեցին։ Ու շատ հետաքրքիր մի բան ենք տեսնում։ Պողոսից թաշկինակներ եւ գոգնոսներ էին տանում, եւ ինչ էր տեղի ունենում, հիվանդների վրա դնում էին եւ նրանք բժշկում էին։ Կորինթացիների երկրորդ նամակի 12-րդ գլխում Պողոս գրում է, որ սատանայի հրեշտակ իրեն մի խայթոց տվեց։ Ինքը 3 անգամ Տիրոջը խնդրեց, որ այդ խայթոցը վերցնի, հավանաբար այնքան էր իրեն խանգարում, որ Պողոսի նման հավատքի ռահվիրանը Տիրոջը խնդրում է, որ վերցրու էլի ինձնից։ Եվ Տերը ասում է, իմ շնորհքս քեզ բավարար է։ Մեկ ուրիշ օրինակ գտնում ենք Փիլիպեցիների երկրորդ գլխում 25-ից 28 համարները։ Ասում է, հարկավոր սեպեցի հիմա ձեզ ղրկել Եփապրադիտոսը, իմ եղբայրս եւ գործակիցս ու զինակիցս, որ դուք ղրկած եք իմ պետքերուց ծառայելու, որովհետև ինքը շատ կարոտած էր ձեզ ամենքդ։
տեսնելու եւ կցավեր, որ դուք լսած եք, թե ինքը հիվանդացած է։ Արդարև ինքը մահամերձ հիվանդացավ, բայց Աստված ողորմեցավ անոր, ոչ միայն անոր, հապա ինձիալ, որպեսի տրտմությանս վրա տրտմություն չավելանա։ Սրա համար ավելի փութով ղրկեցի, որպեսի դուք զանիկա տեսնելով նորեն ուրախանաք եւ ես չտրտմեմ։ Պողոս եղբայր, այդ թաշկինակներից էլ չունեիր, մի հատ էլ այդ եղբոր վրա կծեիր, որովհետև անցումային շրջանը ավարտված էր, այլևս դրա պետքությունը չկար։ Այդ պարագային Աստծո ողորմությունն է, ում որ կողորմի։ Ուրիշ մեկ օրինակ, Տիմոթեոսով էր Պողոս առաքյալի համար, իր հոգևոր զավակը, իր որդին էր։ Եվ առաջի Տիմոթեոս 3:23 համարում կարդում ենք. սրանից հետո միայն ջուր մի խմի, հապա մի քիչ էլ գինի գործածիր ստամոքսիդ եւ հաճախակի հիվանդությունների համար։ Պողոս առաքյալը վստահ ենք, որ Տիմոթեոսի համար շատ աղոթում էր նրա հիվանդությունների համար, նաեւ խորհուրդ է տալիս։ Այս պարագային էլ ասենք, այդ թաշկինակներից մի հատը չկար, քո հոգևոր որդիդ էր, նրան էլ հասցներ այս բժշկությունը։ Տեսնում ենք ուրեմն։ Ոմանք ասում են, գրված է, խնդրեցեք պիտի տրվի։ Ես հավատում եմ այս խոսքին, այո, խնդրեցեք պիտի տրվի, բայց ինչ ես խնդրում։ Ինչ որ խնդրենք իր կամքի համեմատ է, որ պիտի տրվի։ Խնդրելը լավ է ու միշտ էլ պիտի խնդրենք, բայց Աստված պատասխանում է իր կամքի համեմատ։ Պողոսից խայթոցը չվերցվեց։ Տիմոթեոսից իր ստամոքսի եւ ուրիշ հիվանդությունները չվերցեցին, այսինքն նրանց հետ գնացին։ Որոշ պարագաներում Աստծո պատասխանը ոչ է։ Այսօր հավատացյալներն են հիվանդանում, նաեւ հիվանդություններից մահանում են։ Այդպես է թե ոչ։ Թե ոչ, բոլոր հավատացյալները բժշկվում են։ Իհարկե հիվանդանում են, մահանում են։ Կան կեղծավորներ, իրենց հավատացյալ կոչողներ, որ հիվանդացած եւ դրա հետևանքով մահացած հավատացյալի համար ասում են, որ մեղք էր գործել, դրա համար հիվանդացավ, իսկ հավատք չուներ բժշկվելու համար։ Չէ որ Եսայի 53-րդ գլխի մեջ գրված է, անոր վերքերով մենք բժշկվեցինք։ Պետրոս առաքյալները մեջ բերում, առաջին նամակի 2-րդ գլուխ եւ 25 համարը, Եսայի գրած այդ մարգարեության հիմնական դրույթը հետևյալն էր, որ Աստված մեզ հոգևորապես բժշկեց, բայց ոչ անպայմանորեն մարմնի բժշկություն։ Այն կեղծավորները, որոնց մասին նշեցինք, եթե իրենք կամ իրենց ընտանիքի մեկ անդամ հիվանդանում է, չեն ասում մեղք էր գործել, դրա համար հիվանդացավ, այլ ասում են սատանայի հարձակումն է։ Ուրեմն եթե ուրիշը հիվանդանում է, մեղք է գործել, բայց եթե իր ընտանիքի անդամն է կամ ինքն է, սատանայի հարձակումն է եկել վրաս։ Տեսնում եք, սա կեղծավորություն է թե չէ։ Կատարյալ, հստակ մեր դիրքորոշում ասենք։ Անվերապահորեն հավատում ենք Աստծո բժշկարար զորությանը, նրա բազուկը չկարճացավ, ոչ էլ զորությունը պակասեց։ Աստված բժշկել է եւ բժշկում է նաեւ այսօր իր կամքի համաձայն։ Այդպիսիների, երբ որ հարազատը մահանում է, այս բանը ցավով ենք ասում, գիտեք։ Ուրեմն այնքան են շեղված, որ ստիպված ենք մարդկան ճշմարտությունը այս կերպով ասելու եւ այդ օրինակները բերելու։ Իրենց հարազատը մահանում է, չեն ասում Աստված պատժեց կամ հավատք չուներ, ինչպես ուրիշներին են ասում։ Ասում են, Տերը ինձ հայտնություն տվեց, որ մասնավոր իմ հարազատիս կամ ընտանիքի անդամիս իր մոտ վերցրեց, որովհետև Աստծուն պետք էր։ Հա, ուրեմն Աստծո գործերը այնքան կուտակվել էին, անող չկար։ Հա, քո հարազատիդ վերցրեց, որ այդ գործերը ընդեղ անի, ինչ գործեր պիտի անի։
Մի բան շատ պարզ է եւ սա էլ չգիտեն այդ մասին։ Երկնային Երուսաղեմում դեռևս որևէ մեկը չի մտել։ Բոլոր փրկվածները գտնվում են երրորդ երկնքի դրախտի բաժնում, միջև որ Քրիստոսի ատյանի առջև գործերի քննություն լինի եւ բոլորը մեկտեղ մտնեն սուրբ քաղաքը։ Մենք հավատում ենք, որ բժշկությունը Աստված է տվել եւ օրհնել է։ Այդպես է թե չէ։ Որոշ ստեղծված դեղեր, որ կողմնակի լուրջ բարդություններ, ազդեցություններ են բերում, բոլորովին էլ չեն նսեմացնում բժշկության կարևորությունը կամ անհրաժեշտությունը։ Այս հարցում էլ որոշ ոչ մի թիզականներ, գիտեք, իրենց սկզբունքներից ոչ մի թիզ չի շարժվում։ Բժշկությունը ասում են սատանայից է եկած, մենք Աստծուց պիտի առնենք մեր բժշկությունը։ Եվ իրենց կեղծավորությունը արդարացնում են հետևյալ մեկ օրինակով, երկրորդ մնացորդաց 16-րդ գլուխ 11-ից 13 համարներում Ասա թագավորի մասն է գրված, Աստծուն անհնազանդ, անհավատ մի թագավոր էր, եւ Ասայի առաջին եւ վերջին պատմությունը Հուդայի եւ Իսրայելի թագավորների գրքի մեջ է գրված։ Ասայի թագավորության 39-րդ տարին ոտքի ցավով հիվանդացավ եւ անոր հիվանդությունը ծանրացավ եւ իր հիվանդության մեջ էլ Տերը չփնտրեց, հապա բժիշկներին փնտրեց։ Ասում են տեսնում եք, եթե մեկը բժշկի է փնտրում, ուրեմն Աստծո կողմից անիծված է, մենք Տիրոջը պիտի հուսանք։ Ուրեմն եթե բժշկի ես գնում, դա նշանակում է Տիրոջը թողեցիր։ Այս ինչ դատարկ տրամաբանություն է։ Երբ որ գնում ենք բժշկի եւ մեր հիվանդություններից բժշկվում ենք, ասում ենք փառք բժշկին, երբեք ասում ենք փառք քեզ Տեր Աստված, որ բժշկին գործածեցիր այս իմ հիվանդություններից ազատվելու համար։ Այդ ինքնավստահ կեղծավորները ուրիշներից հավատք են պահանջում, չբժշկվելու դեպքում էլ ասում են բավարար հավատք չունի բժշկվելու։ Բայց երբ որ հերթ հասնում է իրենց եւ հիվանդանում են, նախ փորձում են գաղտնի պահել։ Բայց եթե հիվանդությունը այնպեսին է, որ մարդիկ պիտի իմանան, այդ ինչպես է տեղի ունենում։ Հավակնում եք, որ բժշկելու կարողությունն եք, պարգև է ձեզ տրված, բայց գնում եք սրտի բաց գործողություն եք ունենում։ Այդ ձեր հավատքը մի հատ գործածեիք կամ ձեր նման ուրիշ պարգև ունեցողների հավաքեիք, մի հատ Հիսուսի անունով հռչակումներ անեն եւ ձեր սրտի անոթների միջի խցանումները թող բացվեր եւ վերջանակ։ Ինչի՞։ Տեսնում եք։ Ղուկաս ավետանիչը մասնագիտությամբ ինչ էր։ Բժիշկ էր եւ նշվում է Կողոսացիս 4 գլուխ 14 համարում։ Ղուկաս բժիշկը։ Եթե Աստծո կողմից բժշկությունը մերժված լիներ, աշակերտները պիտի ասեն Ղուկաս եղբայր, այդ քո տիտղոսդ ոչ եւս արա, այլևս չենք ընդունում, հա։ Եթե գրված է Ղուկաս բժիշկը նշանակում է նա շարունակում էր բժշկել։ Բժշկությունը մի միջոց է, որ Աստված մարդկությանը տվել է։ Խորհրդային միության փլուզումից հետո անկախացած հանրապետություններում բազմաթիվ եկեղեցիներ ստեղծվեցին, բայց ցավոք սրտի պիտի ասենք, լավ է որ եկեղեցիներ հիմնվեցին, բայց ցավոք սրտի պիտի ասենք, որ հիմնականում Միացյալ Նահանգներից ծուռ վարդապետությամբ գործիչներ գնացին եւ հիմնեցին այնտեղ եկեղեցիներ, որպեսզի իրենք էլ ոտքի տեղ ունենան, եւ դրանց բերած գլխավոր վարդապետությունը health and wealth, այսինքն հավատացյալը անպայմանորեն պիտի լինի հարուստ եւ առողջ, եթե դրանցից մեկը չունի, ուրեմն Աստծո կողմից անեծքի տակ է։ Սա կոչվում է բարգավաճման ավետարան, the gospel of prosperity։ Եվ վարակված են շատ եկեղեցիները սկզբունքով է։
Հիպնոզիստ, շոումեն, բեմի հինի նմանները բեմի վրա բժշկության սեանսներ են անում։ Հիպնոզով գետին են գցում մարդուն, որտեղ կա այդպիսի բան գրված։ Կա այդպիսի մի օրինակ։ Գետին են գցում ու ցույց են տալիս, որ սա Աստծո զորությունն էր։ Այն հնդկական կրոնից վերցված միջոց է, հիպնոզ է, որով մարդիկ ընկնում են գետին։ Թաչ, կպիր եւ մարդ ընկավ գետին, երկու ոգել թևերից բռնած, որ հանկարծ չգնի ողնաշարը ջարդվի իր վրա սուտ չանեն։ Pick it up, անմիջապես ուղղակի դերասան բեմի վրա, անմիջապես բարձրացնում են, ում որ բարձրացրել են, լացում է, արցունքները հորդում են, քտ արտադրության հետ խառնված, բերանն էլ բաց է, հայտնում են այնտեղ, այսինքն նյութի կորուստ չի ունենում։ Այսպիսիները իրենց Հիսուսի տեղն են դրել։ Աշակերտներին տրված առաքյալի պարգևները, նշանները սեփականաշնորհել են։ Մի եղբայր ունենք, եկեղեցու հովիվ է, պատմում էր հետևյալը, ասում է, հյուր քարոզիչներ են գալիս, հարգելով բեմը տալիս են, քարոզում են, վերջում անպայման բժշկության սեանս պիտի անցկացնեն։ Եվ հարցնում են, ով ինչ հիվանդություն ունի, աչի, ձախից, մարդկա հիվանդություն չունենա։ Եթե չունել, ասում է, նշանները կա ասեմ, ես ինչ հիվանդություն է, Հիսուսի անունով այդ հիվանդությունները ինչ են անում, կապում են, քանդում են, քրքրում են, ոտքով տալիս են, շպրտում են, հռչակում են, որ բժշկված ես։ Այդ ամենը տեղի ունենում կիրակի օրը։ Այդ եղբայրը ասում է, երկուշաբթի օրը մնում ենք ես ու իմ հիվանդները։ Ներկայիս բժշկություն հռչակողներ որքան ասեք։ Արդարացում Մատթեոս 16:19, ինչ որ կապեք կամ արձակեք, իրենք էլ հիվանդությանը կապում են, որ այդ հիվանդությունը չմնա մարդու վրա։ Չհասկանալով Աստծո խոսքը, որ սա միայն ներելու մասին է գրված։ Եթե դու որպես հավատացյալ մեկին չես ներում, այն կապված պիտի մնա միջև Քրիստոսի ատյանի առջև ներկայանաս, եւ քո հարցդ պիտի այնտեղ քննվի եւ դու պիտի ապաշխարես ներելով։ Միայն ներման համար է այն գրված։ Որքաններ մանավանդ վերջի ժամանակների մեջ գրված է սուտ մարգարեներ պիտի ելեն եւ բժշկություն անողներ, այսօր ինչքան հռչակողներ կան եւ դա շատ պոպուլյար է դարձած։ Մարդիկ այդպիսիներին են նայում, բժշկող է, ձերի բժշկություն, լավ չէ։ Եվ մանավանդ ստեղծված հնարավորությունները Facebook-յան ուղիղ եթերներ։ Ուրեմն նոր հնարքներ են գործածում, աշկերը փակած, տեսնում է ինչ է տեսնում, անպտղություն, մեկը երեխա չի ունենում, բայց ինչն է պատճառը, գոյացություններ է տեսնում, որտեղ արգանդի մեջ, դու ով ես որ սրանար արգանդը նայես, կրծքավանդակի ուռուցք, գլխի մեջ ուռուցք, թևի տակի գոյացություն, ուռուցք, էսի չէ, մասնագիտացել են, ուռուցքաբաններ են դարձել, և հռչակումներ են անում, գնաց, վերջացավ, հանկարծ շանթահարվում է և հայտնություն է ստանում, հենց նոր Հիսուս իրեն ասաց, որ կանայք անպտղաբերությունից բժշկվում են 8 տարվա, 12 տարվա, պատկերացնում եք, ամենաուժեղ գինեկոլոգ իրենց մոտ ոչինչ է, կանգնեցնում է մազաթափությունը, եթե կարաս մազաթափություն կանգնեցնես, նախ քոնը կանգնեցրու, արդեն ճաղատ ես դարձել, այս ամենը անպայմանորեն պիտի իրականանա, եթե գործածեն հետևյալ բառը, ռիդագասա դենդա սուդոբե դեբեշի, չգիտենք ինչ էշի, բայց դեբեշի, լսողները, հավատացյալ և անհավատ, անհավատի հեչ պետք է չի ինչ-որ քարոզում է, նա սպասում է վերջում այդ բժշկություններ անի և սպասում է տեսնի իր
հիվանդության անունը կտա թե չի տա։ Լավ էս անգամ չտվեց, ուրեմն իմ հերթս մյուս անգամն է։ Եվ այդպես խապված այս վիճակով այս ամենը մեկ բառով կարող ենք միայն բնութագրել։ Քանդրբազություն։ Գիտեք դա ինչ է։ Լարախաղացություն, հոգևոր դաշտում, որտեղ են նման բաներ գրված։ Ով ձեզ տվեց այդ իշխանությունը, ով եք դուք ձեզ կարծում։ Ներկա դարում միայն Տերը կանչել է մեկ բանի համար, որ իր խոսքը ամբողջ աշխարհով սփռվի, որպեսզի մարդիկ լսեն, ապաշխարեն, եկեղեցու թիվը լրանա, Հիսուս հայտնվի իր մարմինը կազմող եկեղեցին վեր առնելու համար։ Չխաբվեք, չհավատաք այդպիսիներին, քո աղոթքդ, քո սրտակից եղբայրներիդ եւ քույրերիդ աղոթքը, եւ ինչի ենք մշտապես մենք ամեն պաշտամունքից առաջ ասում, հիշենք հիվանդները, աղոթենք, Աստված լսում է եւ իր կամքի համաձայն պատասխանը տալիս է։ Ուրեմն սպասիր Տիրոջ հրամանին։ Միգուցե Տերը բժշկական միջամտությամբ է, որ պիտի դարմանի քեզ քո հիվանդություններից ազատվելու համար։ Տիրոջ կամքը ամենակարևորն է։ Մարդիկ չեն հասկանում եւ հոգեվոր գիտությունը պատճառ է դառնում խարբալելու։ Սատանան խաբում է մարդկանց։ Այս օրինակը բերենք, որպեսզի կապենք, թե ինչպես է մարդիկ հավատացյալներ խաբված սատանայի նշաններից։ Մի քանի ժամում սոցիալական կայքերը ողողվեցին մի տեսանյութով, մեկը նկարել է, ամպի վրա ինչ-որ մեկը քայլում է։ Էլ վիճաբանություն է սկսել, Հիսուսն է, թե մի հրեշտակ է, ոմանք հավատացյալներ ցնցված են, ասելու էլ բան չկա, Տերը այցելել է մեջ, փառքես Տեր Հիսուս, որ մեզ այցելեցիր, Հայաստանում է եղել։ Տերը նման կերպով երբեք չի այցելում։ Տերը այցելում է իր հոգիով մարդկանց սրտերի մեջ վերստին ծնունդ տալու։ Հաջորդ իր այցելությունը պիտի տեղի ունենա, երբ որ գա իր եկեղեցին հափշտակելու համար։ Սատանայի հերթական խաղը եւ մարդիկ խաբվում են։ Հերթական կուտը եւ ոչ միայն անհավատներ, այլ նաեւ հավատացյալներն էլ։ Եթե չգիտեք, ասենք, եթե մոռացել եք, հիշեցնենք, որ սատանան երկնքից կրակ իջեցնելու զորություն ունի, որ սատանան լուսափայլ հրեշտակի նման կարող է հայտնվել, որ իր ճուտը ները երբ որ հայտնվի, շատ հրաշքներ եւ նշաններ անելու կարողություն պիտի ունենա։ Չէ որ գրված է, հավատքով ենք քայլում եւ ոչ թե երևույթով։ Խաբվենք նման երևույթների, բացահայտ սատանայի մի խաղն է եւ մարդիկ տարված են դրանով։ Բժշկվել սուրբ ջրով։ Ինչ որ քարանձավում գետնի տակից ջուր է բխել, քահանաներն էլ սև փիլոնները հագած, իրենց խաչերը դրել են այդ ջրի մեջ եւ հրճակել են, որ սա սուրբ ջուր է, ով որ խմի, իր հիվանդություններից պիտի բժշկվի։ Մարդիկ ուխտատեղի են դարձել, գնում են ջուրը խմում են եւ իրենց մտքի մեջ իրենց տրամադրում, որ իրենք պիտի բժշկվեն։ Կեսուրները գնում են այդ ջրից բերեն, որ իրենց անպտուղ հարսերը այդ ջրից խմեն, հղիանան։ Այդ ջուրը բերելու հարցիդ խմեցնելու փոխարեն տղայիդ ուղարկի բժշկի մոտ թեստեր անցնելու։ Այն ժամանակ պատճառը կիմանաս։ Դա սովորական մի ջուր է, թերևս քաղցրահամ ջուր է, բայց ոչինչ չի փոխում։ Բա խաչերը մեջը մտավ, պարապ բան։ Այդ նույն խաչերը մտցում են նաև վարդավարի ջրի մեջ։ Նարեկա բուժություն։ Լսել եք։ Ինչ է սա իրենց ներկայացնում։ Գրիգոր Նարեկացու
Մատյան ողբերգությանը խորուն գրված մի գիրք, որի մեջ նարեկացին շատ լավ ձևով հասկացել եւ շարադրել է մարդու ներքին բնությունը, մեղքի խորությունը։ Եվ ամբողջ նպատակը դա է, որ մարդը այդ հասկանալով ապաշխարի, ուրիշ ոչինչ բան չէ։ Նարեկա բուժություն, մարդկանց խաբում են դրանով, նման բան գոյություն չունի։ Եթե ուզում ես կարդալ, կարդա, օգտակար գիրք է շատ, բայց կարդացիր, վերջացրեցիր, դրանից հետո միայն քո ուշադրությունը թող լինի սուրբ գիրքը, միայն ու միայն։ Այս COVID-ը, որ մեջտեղ եկավ, պատրեց սուտ բժշկողների դիմակը, որտեղ բազմաթիվ հավատացյալներ ոչ միայն վարակվեցին, հիվանդացան, այլ նաև մահացության դեպքեր էլ եղավ, չէ՞։ Իդեպ, այդ բժշկություն հռչակողների հարազատների մեջ էլ մարդիկ մահացան։ Բա բժշկության պարգև ունեք, դե գործադրեք։ Հիմա ամենալավագույն առիթն է մարդկանց բժշկելու համար։ Որոշ շրջանակների համար Աստծո գեներալ համարվող, բայց իրականության մեջ սուտ մարգարե, սուտ բժշկող Քենեթ Քոփլանդը, որ ի դեպ հռչակել է, որ Աստված իր հետ ուխտ ունի, որ ինքը մինչև 120 տարի պիտի ապրի։ 2019 թվականի կեսին ելավ եւ իր մի շարք արբանյակ հովիվների հետ միասին իր ձեռքի տակ աշխատող հռչակեցին COVID-19-ը, այսինքն այս կերպով COVID-19 մի քանի անգամներ եւ մյուսներն էլ թութակի նման կրկնելով ինչ տեղի ունեցավ այս հիվանդությանը Աստծո քամիով քշեց երկիր մոլորակից դուրս։ Ասա վերջացած է, այլևս չկա։ Այդ ժամանակվանից սկսած այս հիվանդության երկրորդ ալիքը եկավ, ավելի շատ մարդիկ հիվանդացան, ավելի շատ մարդիկ մահացան։ Դրա վիդեո տեսանյութերը կան, անհավատ մարդկանց բերանը խոսք տրվեց, նյութ տրվեց նրանց խոսելու համար, ծաղ ու ծարակ սկսեցին անել, եթե իրեն են անում, խնդիր չէ, ինքը արժանի է դրան, բայց Աստծո անվանը, չէ որ Հիսուսի անունով հռչակեց։ Վերջերս պարզվել է, որ նոր տիպի պատվաստանյութ են գտել, այս ձեր իմացածները չի, Pfizer, Moderna եւ այլն, կամ Sputnik, չգիտենք էլ ինչ։ Նոր պատվաստանյութ, նոր հայտնագործություն, ուղեղի մեջ մի հատված կա, հիպոթալամոս է կոչվում, իբրև թե երբ որ մեկը լեզուներով սկսում է աղոթել, հիպոթալամոսի միջոցով մարդու դիմադրողականությունը 40%-ով իմունիտետը բարձրանում է եւ հռչակեց, ահա ձեզ նոր պատվաստանյութ COVID-ի դեմ։ Այդպես էլ թյուրիմացություն կլինի։ Բա ինչու 40%-ով հաշվեց այդ 40-ը։ Խորամանկաբար 60%-ը թողվեց, որովհետև դեռ պիտի հիվանդանան, չէ, դեռ մեռնողներ պիտի լինեն, եթե չի բժշկվել, ուրեմն այդ 60%-ի մեջ է գտնվում։ Բայց բանից պարզում է ոչ թե գիպա, այլ հիպոթալամոսը կարգավորում է մարմնում նյութափոխանակությունը եւ մարդու իմունիտետի հետ որևէ կապ չունի։ Հետևաբար այս հռչակված բաները սկզբից մինչև վերջ սուտ են։ Բայց ամենատխուրը գիտեք որն է։ Այնտեղ նստածների ծափերը, ուրախությունը։ Ուրեմն այդքան հեռու եք հոգևոր մտածելակերպից, այդքան դատարկ եք, որ նման ստերը չեք կարողանում զանազանել։ Մեկ ուրիշն էլ ջերմակ հանդերձ է հագած։ Քահանաներն ասև է, ինքը ջերմակ հանդերձ, որ ներկանում է որպես սուրբ։ Եվ նշանաբանը,
որ Պողոս առաքյալին ասաց, ինձին նմանող եղեք ինչպես ես էլ Քրիստոսին, բայց շատերը չգիտեն այդ խոսքը, մշտապես այդ կրումը ցույց տալու համար, որ մարդիկ իրեն նմանվեն, ինչպես ինքն էլ Քրիստոսին։ Եվ այսպիսին ասում է, որ ինչպես Հակոբոս ասում է, յուղը ձեռքդ առ, գնա օծի եւ բժշկություններ տեղի կունենան։ Բայց COVID-ի ժամանակ դու ուր ես։ Այդ յուղը առնգի հիվանդանոցները բժշկի։ Եթե դու բժշկելու կարողություն ունես, քո դեֆեկտները բժշկի։ Տեր քո անունով հրաշքներ արեցինք, բժշկություններ արեցինք, մարգարեություններ արեցինք, հա։ Մատթեոս 7-րդ գլուխ։ Տերը ինչ ասաց այդպիսիներին, մեկդի կացեք ինձանից, բոլոր անօրենություններ գործողներ, որովհետև ես ձեզ չի ել ճանաչում։ Աստված ինչ ասում, իմ անունս պարապ տեղը ձեր բերանը մի վերցրեք։ Հիմա եթե մեկ ասում է, oh my God, դա պարապ տեղը իր բերանը վերցնել է Տիրոջ անունը։ Բոլորովին ոչ, բայց երբ որ հրճակում են բաներ եւ գործածում են Հիսուսի անունով, սա է որ Տիրոջ անունը պարապ տեղը քո բերանդ մի վերցնի։ Մեկ անգամ եւս հստակ ձևով շարադրում ենք մեր դիրքորոշումը, բժշկությունը Աստծո կողմից մարդկանց տրված պարգև է, բայց եւ նաեւ մենք անվերապահ ձևով հավատում ենք Աստծո բժշկարար զորությանը, որ մարդկության պատմության ամբողջ ընթացքին, եւ թե ներկայիս, եւ թե միջև Տեր Հիսուսի երկրորդ գալուստը Աստված բժշկարար Աստված է։ Անկամ բժշկության համար անկարելի թվացող բաները, ամենաանհուսալի վիճակում գտնվող դեպքերում Աստծուն հուսում ենք եւ հավատում ենք նրա բժշկարար զորությանը։ Ուրեմն զգուշ լինենք այս հարցով, երբեք չխաբվենք առաքյալների տրված նշանները, transition period-ը, անցումային շրջանը հուդայիզմից քրիստոնեության դադարեցին։ Հավատում ենք նաև, որ այլակրոն երկրներում, որտեղ որ չկան քրիստոնեական եկեղեցիներ, չկան քարոզիչներ, չկա սուրբ գիրք, բայց Աստված այնտեղ ժողովուրդ ունի, Աստված գերբնական ձևերով կարող է թե բժշկություններ անել, նպատակը ո՞րն է։ Այդ մարդու համար լավ լինի, հիվանդեր բժշկվեց, ոչ, որ իրեն ճանաչեն։ Բայց մեր ձեռքը տրված է Աստծո մաքրամաքուր խոսքը, իր կամքը, անցյալը, ներկան, ապագան, ինչ ենք ուզում էլ։ Նոր հայտնություններ, խաբեբաներ իրենց սրտի ցանկությունը որպես հայտնություն մարգարեություն բերեն։ Երեմիա 23-րդ գլուխ 16-ից 32 համար կարդացեք։ Երեմիա 23 16-ից 32 եւ ճանաչենք խաբեբաներին։ Այսօր Աստծո ամեն մեկ զավակ, մանավանդ քարոզիչները, որոնք ի պաշտոնե են այդ գործին, կանչված են Քրիստոսի կենարար փրկարար ավետարանը քարոզելու։ Մնացած բաները Աստծո մենաշնորհն է։ Բժշկությունը, եթե երկրավոր բժշկությունը անկարող է, մենք վստահել ենք Տիրոջը ամեն պարագաների մեջ։ Ահա թե ինչին ենք մենք հավատում։ Սաղմոս 32. Ով իմ Տեր Աստվածս, քեզ օգնության կանչեցի եւ զիս բժշկեցիր։ Սաղմոս 103-ի 2-ից 5 համարները։ Ով իմ անձս օրհնե Տերը եւ անոր բոլոր բարերարությունները մի մոռացիր, որ կքավե քո բոլոր անօրենություններդ եւ կբժշկե քո բոլոր հիվանդություններդ, որ կփրկե քո կյանքդ ապականությունից եւ կպսակե քեզ ողորմությունով ու գթությունով օրհնյալ է մեր Տերը։ Ահա թե մենք ինչին ենք հավատում, ահա թե մենք ում ենք հավատում, Հորը,
Որդուն եւ Սուրբ Հոգուն ամենամեծ բժշկապետին, որ իր համար անկարելի ոչինչ չկա։ Մի օր մենք այս մարմնից պիտի հեռանանք։ Հետևաբար մաննավոր բժշկություններն էլ ժամանակավոր են, անցողիկ են, մի քանի տարի այս կողմ կամ այն կողմ անցողիկ են, բայց այսօր ամեն մարդ թող մտածի իր հոգու փրկության համար եւ կա այդ փրկությունը։ Տեր Հիսուս 2000 տարի առաջ, ով հայորդի, մասնավոր քեզ համար, քո անունդ այնտեղ դիր, Աստված այնպես սիրեց մարդկությանը, միջև քեզ համար իր անձը զոհեց, որպեսզի երբ որ նրան հավատաս, նրան խոստովանես, որ դու մեղավոր ես եւ Հիսուսին ընտրես որպես Տեր եւ Փրկիչ, քո մեղքերից փրկվելով հավիտենական կյանքի արժանանաս։ Տերը թող քեզ առաջնորդի, որ այդ քայլը անես, մեծագույն որոշումը սա կլինի քո կյանքի եւ ամենամեծ օրհնությունները կգան կյանքիդ մեջ, թե հիմա եւ թե հավիտենականության մեջ։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ հիմա Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։